Բալզես, ես եւս ինչպես իմ շատ ընկերներ, շատ գործընկերներ այսօր այստեղ իաջակցություն Արմեն Աշոտյանի խոսք ունեմ ասելու, բայց սաղ ճանապարհին մտքիս մեջ այն գաղափարն էր, որ արդյոք մենք այստեղ լինելով աջակցությունից բացի որևէ կերպ նպաստում ենք Արմեն Աշոտյանի ազատությանը։ Իրականում պատասխանը շատ տրիվիալ է, ոչ, բայց այդ աջակցությունը, այդ միասնական մի գաղափարի համար մի տեղում կանգնելը այս աղբոտներին նեցա վախացնում, որ իրենք պատրաստ են անգամ այսքան հանրային ամոթի ճանապարհով անցնելու գնով մարդուն պահել ապօրինի կալանքի տակ։ Անգամ ամենաթունդ այս իշխանության կողմնակիցները, այսինքն օրինակ ադրբեջանցիները, վստահաբար համոզված են, որ Արմեն Աշոտյանը քաղաքապետական է։ Այստեղ երկրորդ կարծիք չկա։ Ու ողջ այս ընթացքում խոսող բանախոսները հենց դա ամեն մեկը մի ոլորտով, մի ինչ-որ հիմնավոր ձևով ներկայացնելու կոնկրետ փաստեր ներկայացրեց։ Հիմա ընդհանուր առմամբ, հա, ու բոլորս ենք դա ասում, շատ հետաքրքիր բան է ստացվում։ Հաստատի այսօր Հայաստանում տապալված է սահմանադրական կարգ։ Հայաստանում կա տապալված սահմանադրական կարգ, որը իրենից ենթադրում է տոտալ ձախողում բոլոր ոլորտներում, սահմանադրության պահանջված բոլոր տեսակի նորմատիվների խախտումներով, իշխանությունների տարանջատման սկզբունքի բացարձակ բացակայությամբ։ Նոր խոսում ենք դատական իշխանությունից։ Ինչ դատական իշխանություն, ինչ օրենսդիր իշխանություն, ինչ գործադիր իշխանություն, չեմ խոսում չորրորդ իշխանության մասին։ Հայաստանում երբևէ, անգամ 90-ականներին չի եղել նմանատիպ ճնշումներ չորրորդ իշխանության նկատմամբ։ Որևէ մեկ անգամ վատ երազում չէ պատկերացնի, որ անգամ սա այս տականքը գալով իշխանության լրագրող լինելով այսքան կսահմանափակեր լրագրողների իրավունքները։ Անգամ իր գործընկերները այսօր տենց չգիտեմ էլի, որոնք նաև 18-ին որոշ մասը աջակցել ա, որպես իրենց գործընկեր, գլուխները բռնած ասում են, էս ինչ է, ոնց կարաս սենց բան լինի։ Սիրելիներս, մենք կոնկրետ գործում ենք սահմանադրական կարգի տապալման հետ, սահմանադրական կարգը վերականգնելու համար չկան արգելված միջոցներ։ Մինչև մենք չհասկանանք սա, մինչև մենք չպատկերացնենք, որ առանց սահմանադրական կարգի վերականգնման որևէ փոփոխություն Հայաստանի Հանրապետությունում չի լինելու, Արմեն Աշոտյանի նման բազմաթիվ տասնյակ հարյուրավոր մարդիկ գնալու են ու նստելու են բանտերում անտեղի տեղը։ Բոլորի նկատմամբ ես չեմ ուզում առանձնացնեմ ինձ, չեմ ուզում խոսեմ իմ քրեական գործերի մասին, ովքեր գիտեն, բոլորի նկատմամբ, մի քիչ ակտիվություն ունեցող մարդկանց նկատմամբ, որևէ հետապնդում եղել այս երեկոյան, չլինեի վարչական կամ քաղաքացիական հայց, քրեական գործ, հաստատ որևէ այլ ձևով խտրականության ենթարկվել են այդ մարդիկ, որտեղ մենք գործ ունենք վախացնելու պատրաստ իշխանության հետ։ Վախացնելու պատրաստ իշխանությունը ամենավախկոտն է, սա պատմությունն է ապացուցել։ Չկա մի դեպք, որ նմանատիպ ձևով իշխանության եկած մարդիկ ավարտեն լավ իրանց իշխանությունը։ Սա էլ չի ավարտելու լավ, դա էլ լավ դիտի, դրա համար տարատեսակ խոսքի հետ կապված ցանկացած մի հատ քոչ, որը որ ուղղակի խոսքա, լինելով նախկին լրագրող, ավելի շուտ դա լրագրություն էլ չի եղել իրականում, սահմանափակում քրեական որևէ գործի տակ մտցնում ու տանում առաջ։ Մենք ունենք մի խնդիր, ուզում ենք Արմեն Աշոտյանը ազատվի, պետք է արձանագրենք երկրորդ տիրող սահմանադրական կարգի տապալված լինելը և այդ սահմանադրական կարգի վերականգնման համար անել գործողությունները։ Սա է միակ ելքը, սա է այն երաշխիքը, որ ապագայում Արմեն Աշոտյանի նման մարդիկ ոչ թե լինելու են բանտից հոդված գրողներ, այլ լինելու են դրսում քաղաքականությամբ զբաղվող գործիչներ։ Ու նորից եմ ասում, մենք այսօր ունենք այդ առաքելությունը, այստեղ հավաքված մարդիկ, ես առավել քան վստահ եմ, որ իրենք շատ լավ պատկերացնում են այդ առաքելության մի մասը, շատ վախենալու է դա Նիկոլենց համար և շատ հպարտանալու մեր համար։ Վստահեցնում եմ, որ ինչ որ ժամանակահատվածում այն բոլոր ծախողումները, որոնք որ դուք տեսել եք մեր կողմից, դրանք շտկվելու են և մենք հասնելու ենք նրան, ինչի հետևանքով այլևս կարիք չի լինելու գալ ու դատարանի դահլիճի բակում սատարել ոչ մի բան արած, ոչ մի բան չարած մարդուն բռնելու համար։ Ես կարծում եմ, որ Արմեն Աշոտյանը եւս հիմա մեզ լսում է, այնտեղ փաստաբանները կարծում եմ ունեն հնարավորություն լայվով դա ցուցադրելու։ Արմեն, ես քեզ մի բան եմ ընդհանրապես խնդրում, հոդվածները գրելուց
հոդվածներին մեջ այդ տարբերությունը շատ ավելի կարճացրու, այսինքն հնարինս հաճախ գրի մենք սպասում ենք, վստահ եմ այստեղ կանգնած մարդիկ բոլորը ձեզ քեզ ընթերցում են, հնարավորությունը լեր վիդեո ուղերձները ավելի լավ կգնային, բայց դե գիտես չկա տենց հնարավորություն, մենք քո ձենով այդ կարդում ենք, այսօր ինչքան շատ այնքան լավ, դու մեր հետ ես, վստահ եմ ուղել հենց հիմա առավել եւս զգում ես մեր ներկայությունը քո կողքին, դա լինելու այնքան ժամանակ, քանի մենք սրան ռադ չենք արել իշխանությունից ու քո նման քաղբանտարկյալներն ու ընկստեղության պատանդ են, այս հացավոր վարչախմբի ճիրաններում ազատել բանդերից, շնորհակալություն, ազատություն Արմեն Աշոտյանին։